կոլոնոսկոպին հետազոտությունն է, որը նկարում է հաստ աղիքի խորոչը եւ հայտնաբերում է բազմաթիվ հիվանդություններ, այդ թվում աղիքի մեջ գտնվող օրոցքները, պոլիպները, աղիքի մեջ գտնվող վերքերը, բորբոքային կենտրոնները, ինչպես նաեւ արյունարության կենտրոնը։ Կոլոնոսկոպին էլաստիկ խողովակ է, որը անցկացվում է հետանցքից ներս եւ ուսումնասիրում է ամբողջ հաստ աղիքը։ Կոլոնոսկոպի մեջ կա խողովակ, որի միջոցով անցկացվում են գործիքներ եւ հեռացվում են պոլիպները, ինչպես նաեւ բայոպսիա կատարվում օրոցքներից եւ ուղարկվում է մայկրոսկոպիկ հետազոտության։ Կոլոնոսկոպին կատարվում է հիվանդանոցային պայմաններում եւ վիրաբուժական կենտրոնում։ Կոլոնոսկոպին տևում է մոտավորապես 15 րոպեից 30 րոպե եւ մաքսիմում 1 ժամ։ Կոլոնոսկոպի պատրաստումը։ 7-րդ կոլոնոսկոպից առաջ պետք է չուտել հետեւյալ ուտելիքները. Բանջարեղենները, որոնք դժվարամարս են, բրոկլին, գազարը, կաղամբը, ծաղկակաղամբը, ընկյուզեղենը, լոբեղենը, այդ թվում լոբին, սիսեռը, ֆոսպը, ինչպես նաև փապկորնը և քորնը։ 7-րդ կոլոնոսկոպից առաջ պետք է դադարել հետևյալ դեղորայքները՝ ասպիրին, ադվիլ, մոտրին, ալիվ, վիտամիններ, որոնք պարունակում են երկաթ, վիտամին C, վիտամին E։ Պետք է դադարեցնել հետևյալ արյունջերի կազմող դեղորայքները՝ Effient, Prilanta, Plavix։ 3 օր կոլոնոսկոպից առաջ պետք է դադարեցնել Coumadin-ը, Xalerton, Eliquis-ը։ Այս բոլոր սրտի հետ կապված դեղորայքները պետք է իհարկե խորտակցվի սրտաբանի հետ եւ թույլտվություն ստանալուց հետո պետք է դադարեցվի։ 1 օր կոլոնոսկոպից առաջ պետք է ուտել միայն հեղուկ ուտելիքներ, այդ թվում սուրճ, թեյ, հավի եւ տավարի մսով եփած բուլյոնը, 7-up, lemonade, խնձորի եւ նարինջի հյութ։ Բոլոր հեղուկները պետք է լինեն բաց դեղնավուն կամ կանաչագույն։ Ոչ մի կարմիր եւ մանրակագույն հեղուկներ չպետք է ընդունել։ Կոլոնոսկոպի պատրաստումը մագնեզիում սայթրեթով։ 1 օր կոլոնոսկոպից առաջ ժամը 12-ին կեսօրին պետք է խմեք 4 տաբլետկա դուլկոլաքս։ Ժամը 4-ից սկսած պետք է խմեք մագնեզիում սայթրեթը։ 2 շիշ մագնեզիում սայթրեթը, յուրաքանչյուրը 10 օզ, պետք է խառնեք նույն քանակությամբ ջրի հետ եւ խմել 2-ից 4 ժամվա ընթացքում, որից հետո պետք է շարունակել խմեք ձեր հեղուկները՝ հավի բուլյոնը, տավարի բուլյոնը, սուրճը, թեյը, ջելը։ Առավոտյան ձեր կոլոնոսկոպի օրը 3 ժամ առաջ ոչ մի հեղուկ չպետք է խմել։ 3 ժամ առաջ պետք է խմեք 1 շիշ 10 օզ մագնեզիում սայթրեթը, որը պետք է խառնեք նույն քանակությամբ ջրի հետ, 10 օզ ջրի հետ։ Որից հետո, եթե ընդունում եք ճնշման կամ սրտի դեղորայք, պետք է խմեք ճնշումի եւ սրտի դեղորայքը շատ քիչ ջրով։ Եթե ընդունում եք շաքարի դեղորայքներ, այդ օրը չխմել շաքարի դեղորայքը։ Ձեր կոլոնոսկոպի օրը պետք է անպայման ունենաք օրակցող, որովհետև այդ օրը դուք չեք կարող ավտոմեքենա վարեք։ Եթե չեք կարող պատրաստվել ձեր աղիքի մաքրմանը եւ չեք կարող ընդունել այդ դեղորայքը, ձեր կոլոնոսկոպին կհետաձգվի։ Շնորհակալություն ուշադրության համար։